Բարեդեսի բարեկամներ, դուք դիտում եք Ամենպլյուսի Պոստսկրիպտում հաղորդաշարը եւ այսօր իմ զրուցակիցն է կրոնագետ Վարդան Խաչատրյանը, շնորհակալություն պարոն Խաչատրյան։ Ես ուզում եմ սկսել երկու իրադարձություններից, մեկը երեկո, մյուսը այսօրվա։ Երեկ Լահոր քաղաքում Պակիստանի քրիստոնյաների դեմ խոշոր ահաբեկչություններ տեղի ունեցել, որի ընթացքում մահացել է առնվազն երկու անգամ ավելի շատ մարդ, քան Բրյուսելում, հա՞։ Այո։ Շատ մարդ է մահացել, բայց տեսեք, կարծես թե սա ոչ Հայաստանում, ոչ միջազգային լրատվամիջոցներում այդքան չի քննարկում, ինչքան Բրյուսելյան ահաբեկչությունը։ Ի՞նչն է պատճառը։ Գիտեք, բոլոր դեպքերում, ինչպես ասում են, մարմնին մոտիկը սեփական վերնաշապիկն է, եւ ինչ ուզում ես անես, ասենք այսօր, քանի որ լրատվական հնարավորությունները հիմնականում գտնվում են Եվրոպայի ձեռքին, ցենք Ամերիկայի ձեռքին, այդտեղ հետաքրքրականը այն է, ինչը ֆրանսիական այդ ցիվի կոպիտ ասացվածքը, ասում են ֆրանսիացիները միշտ ռեակցիա են տալիս միայն սեփական հանգուցալների հարցում, մնացած բոլոր հանգուցալները նրանք չեն հետաքրքրում։ Նա այսպես ասենք, ինքը երևույթ է իմ կարծիքով չափից ավելի մտահոգիչ է, որովհետև այնտեղ շեշտադրումը փոխված է արդեն քրոնական պատկանելության։ Ճիշտ է, այդ բաները կային նաև Մերձավոր Արևելքում կատարված բռնարարքների, եկեղեցիների ոչնչացման, մեր եկեղեցու, օրինակ, Դերձորի եկեղեցու պայթեցման, բայց այսպիսի բացահայտ ահաբեկչություն, ճիշտ է խոսանք, էլ ահաբեկչությունը մեր համար բավականին ծանր է հասկանալ, որովհետև այն, որպես կանոն, այս ահաբեկչությունները անհասցե են։ Հասցեն ընդհանրական է, ընդհանրական վախ, ընդհանրական քաղաքական նպատակներ։ Այս առումով փաստորեն սա այն ահաբեկչական ակտն է, որը ուղղված էր քրիստոնյաների դեմ, ուղղված էր Սուրբ Զատիկի արարողության օրվան, և ինքը փաստորեն քաղաքակրթական բախման հայտ է ներկայացնում դրանով։ Ինչ է պետք, որպեսի մարդուն համոզեն, հա՞, որպես կրոնագետ, որ նա իրեն պայթեցնելով և այնտեղ երեխաներ են մահացել հիմնականում, հա, երեխաներին պայթեցնելով կընկնի դրա։ Գիտեք, կրոնական ֆանատիզմը ինքը շատ յուրահատուկ երևույթ է, բայց ես կցանկանայի այստեղ նշել, որ իսլամական ավանդույթների մեջ միշտ եղել է այդպիսի պատրաստման շատ խորը մեխանիզմներ, անհատի պատրաստման, որ ինքը անձնազոհության գնա, սկսած 12-13-րդ դարից մենք դրա հետ լայնածավալ ենք շփվում։ Եվ հայ ժողովուրդը, նո պետք է ասեմ, պատիվ հայ ժողովրդի, որ ամենասարսափելի ահաբեկիչները նրա համար սարսափելի չեն եղել։ Ես զարմանքով ասենք կարդում եմ, երբ որ հայկական հեծելակը, խոսքը հայ մեն խաչակրած աշխանքների ժամանակներին, այդ ահաբեկիչների գյուղերից ուղակի հավաքում էր հարկ, եւ նրանցից ոչ մեկը հանդգնություն չուներ, ասենք նա մարդիկային, որոնք սարսափացնում էին բոլորին։ Հատ ասում եմ ձեզ, մինչև մոգոլական արշավանքը եկավ, տեղ հասավ, 10 առաջնորդ սպանեցին, բայց դա ըստ էության հայերին չէր էլ հետաքրքրում, նրանք գալիս էին, բոլորը գիտեին, շատ պարզ նկարագրած է, որ գյուղերը հրոճարակ կդառնան, եթե հանգարճ նրանք չվճարեն այդ հարկը, նրանք էլ հարմարվել էին, ասենք, իրենց հետ։ Հիմա այս պահին, ասենք, փորձեմ մեխանիզմը բացատրել, պարտադիր կարգով պետք է այն կողմնային կյանքի տեսլական ստեղծել այդ մարդու համար շոշափելի, որը գնում է իր կյանքը տալու, որպեսզի նա հեշտությամբ գնա տա։ Դրան տանում են բազմաբնույթ, այսպես ասած, հոգեմշակման տարբերակները։ Եվ սովորական մարդու վրա, սովորական մարդուն, եթե վերցնեք և նրա վրա կիրառեք այդ ողջ բազմությունը, հիմա ուղղակի ժամանակը չկա, որ ես կարող եմ ուղղակի նաև, ասենք, օրեր շարունակ, ասենք, դու փոխում քո գերեզմանափոսը, փորում ես, նրանում աղոթում ես, կարող ես գտնվել թմրադեղային ազդեցության տակ, պարբերաբար նույնիսկ կանայք են այդտեղ բերվում ու տարվում ստեղծելու համար, այսպես կոչված հուրիների դրախտի պատկերացումը, վերջին հաշվում մարդու համար տվյալ կյանքը արժե զրկվում է մինչև վերջ, և նա աշխատում է հնարավորինս արագ այն մեխանիզմով, որը ներկայացվում է, որ անվիճելի մեխանիզմ է, այսպես կոչված Ալլահի ճանապարհին պայքարի հետևանքն է դա, դու ուղղակի ինկնում ես դրախտ, և առանցքային պոստուլատ է, այսպես ասած, դուք որպես իսլամի համար պայքարողներ պետք է ավելի շատ ձգտեք զոհվել Ալլահի ճանապարհին,
քան ուրիշները ցանկություն ունեն զգտում ապրելու։ Լավ, իմ կյանքը ինչ ունի։ Իսկ ինչու ես պետք է իմ կյանքը զոհեմ նաև տասնյակ այլ կյանքեր։ Որովհետև այդ մարդիկ իրենց համար համահավասարեցվում են հանցագործների, այսինքն դրանք մարդիկ են, ովքեր մերժել են իսլամը, գտնվում են քրիստոնեական համակարգի մեջ, չմոռանամ ասել, որ իրականում շարիաթի օրենքով եւս, ասենք այդպիսի խստություններ կան, որ եթե դու դուրս ես եկել իսլամից եւ մտել ես քրիստոնեություն, մահապատիժ։ Որսի չհնչի դա տարաշխարհիկ, թե այսպես մի բան ասեցին կո անցանք, նշեմ, որ Աֆղանստանում մեկը այդպես ընդունել էր քրիստոնեություն։ 4-րդ փորձի ժամանակ միայն ամբողջ ամերիկյան այնտեղ գործող օկուպացիոն բանակի կիրառմամբ հնարավոր եղավ նրան դուրս բերել Աֆղանստանից։ 3 անգամ ամբողջ բազմությունը Քաբուլի լցվում էր փողոցները, թույլ չէին տալիս, պահանջում էին, որ պետքա նրան մահապատժի ենթարկեն։ Այսինքն այսպիսի ռադիկալ տարբերակումը կրոնների, չնայած ասենք նույն ղուրանում քրիստոնյաները ախլալ քիթաբ են, գրքի ժողովուրդ են, նրանց սպանել չի կարելի, բայց նրանք իրենց տեղը պետք է իմանան, նրանք երկրորդական դիրքերում պետք է լինեն, հրապարակային միջոցառումներ չպետք է իրականացնեն իրենց կրոնի հետ կապված, պետք է իմանան, որ առաջնակարգը միակը եզակին եւ աստծո համար հաճոմ իսլամն է։ Եվ երկրորդը, հա, այսօր հայտարարվեց, որ Սիրիայում Պալմիրա ուրեմն շատ հին քաղաքը ազատագրվել է, ինչ նշանակություն դա կարող է ունենալ։ Նախ անձամբ ինձ որպես կրոնագետի խստագույնս հետաքրքրում է Պալմիրայի որպես մշակութային կոթողների յուրօրինակ զետեղարանի ներկայիս վիճակը, որովհետև այնտեղ գոյություն ունեցողը աներևակայելի գին ունի, որովհետև դա ներկայացնում է մերձավոր արևելյան, այսպես ասած, բացառիկ մշակութային վերելքներից մեկի, ասեմ, որ ինքը շատ մեծ գումարների շրջաբերման հետևանք է եղել դրա ձևավորումը, փաստորեն մոնոպոլիան Պալմիրան ունեցել է հարյուրավոր տարիներով, ամենաթանկ են ժամանակվա ապրանքներից մեկի վաճառքի, դա բարեբույր խունկերն են, դա այն ամենն է, ինչը աճում էր Արաբիայի հարավային հատվածում միայն, այսպես ասած, այդ Խադրամաութ հարակից տարածքներում, եւ իմ համար շատ կարեւոր է որպես կրոնագետի, թե ինչքանով է դա պահպանվել։ Երկրորդը ցանկանային նշել, որ իրականում ստրատեգիական առումով ինքը Պալմիրան գտնվում է սիրիական ողջ այդ տարածքային զանգվածի կենտրոնում եւ ըստ էության իրենով պայմանավորում է հնարավոր կապը տարբեր ուղություններով եւ այդտեղ գերակայություն ունենալով, փաստորեն այդտեղից 180 կիլոմետրի վրա է ընդամենը Ռաքա քաղաքը, իսլամական պետության մայրաքաղաքը եւ ըստ էության կասեցնել առայժմ չի հաջողվում պետական զորքերի առաջընթացը, ինձ թվում է այդ խնդիրը կապված իսլամական պետության հետ, առավել հավանական է, որ մոտակա ժամանակներում իր լուծումը կստանա։ Այդքան դուք լավատեսեք, հա՞։ Խոսքը վերաբերում է պատերազմական պարտությանը, խոսքը չի վերաբերում անտախիլ անելուն, ես շատ լավ պատկերացնեմ, որ այստեղ մենք ունենք շատ-շատ ավելի լուրջ խնդիր, այսինքն տեսեք, բոլոր նախորդող հատվածներում իսլամական պայքարի եւ զարգացման, կլինի դա Աֆղանստանը, դրանից հետո գոյություն ունեցած, ասենք, պայքարը, պատերազմները, այս իսլամական գարունը պայմանական, որ ասում ենք, այս ամենը աստիճանական զարգացում է եղել մինչև խալիֆայություն։ Խալիֆատի անուն ոչ մեկը չի տվել։ Հիմա երբ որ տվեցին, ինչու տվեցին, կարելի է նաև Աֆղանստանում երևի թե խալիֆատ հայտարարել, բայց խալիֆատ չհայտարարեցին, որովհետև պատմական առանցքային խալիֆատային տարածքները չէին։ Սիրիան և Իրաքը հենց այդպիսի տարածքներ են, և այստեղ հայտարարվեց խալիֆատ, այստեղ հնարավորություն եղավ, որպեսզի այդ պետությունը գոյատևի որոշ ժամանակ։ Շարքային իսլամադավանների համար սա արդեն տեսանելի, շոշափելի, հասած մի մակարդակ է, մակարդակ, որը պետք է գար այն բանից հետո, երբ որ ամբողջ իսլամը, մարտնչող իսլամը համոզված էր, որ ինձ հաջողվեց աշխարհի խոշորագույն ամենահզոր պետություններից մեկին պարտության մատնել, ինչպես խորհրդային միությունը Աֆղանստանում։ Հիմա փաստորեն հասել են արդեն այն աստիճանին, որից անդին միայն պայքարն է նորից հանուն խալիֆատի։ Մարդիկ տեսել են, մարդիկ զգացել են, այսօր պարզորոշ երևում է, որ նրանք գործում են շատ ճշգրիտ, համադրությամբ, իրավիճակի վերլուծությամբ, և գոյություն ունեն շատ լուրջ կենտրոններ, որոնք վարում են քաղաքական տերորը։
Այսպիսի ծրագիր կար Սիրիայի վերաբերյալ, որ դա կլինի սիրիական Իսրայել, այսպես ասած, ծովի ափին, հա, որտեղ կլինեն Լաթաքիան, չգիտեմ, Հալեպը, Պալմիրան եւ այլն, եւ մնացած Սիրիան, որը կլինի կամ չգիտեմ ինքնավարություն, կամ ուրիշ ինչ-որ համադաշնություն, դա ռեալ ծրագիր է թե չէ։ Իմ խորին համոզմամբ դա ծրագրերից մեկն է, բայց դա կարող է լինել միայն այն դեպքում, երբ որ Ասադը կկրի լուրջ պարտություն եւ ինքը Ալավիտների որպես իշխանության ներկայ ասիչ եւ գլուխ ինքը ասենք կհամաձայնի այդ պայմանական ասած Մերձովյան հատվածի մեկուսացման եւ դրա վրա պետություն կայացնելու հանգամանքին, ինչին այսօր դեռևս հնարավոր չի պատկերացնել, որ նա կհամաձայնի, բացի դրանից հստակ գոյություն ունի նաեւ Իրանի ուղակի շահերը, որ նա չի կարող այսպես ասած մոտիկ կրոնական ուղղության կամ հարակից, այսպես ասենք, կրոնական զանգվածի հետ կապ չունենալ, որովհետև այդ նշանակում է, եթե նրանք գնացին Լաթաքիա, այդ նշանակում է, դրանից ավելի արևել կան կացա սուննիների տարածքները, որոնք այս առումով կմեկուսացնեն թե Իրանը, թե ասենք այսօրվա իշխանությունը Սիրիայի, դրան չի կարող համաձայնել։ Այ իսլամիստների առանձնահատկությունն է, հա, նույն Պալմիրայում կամ այլ տեղերում թշնամական վերաբերմունքը այլ մշակույթներին։ Այո, որտեղ բոլոր մնացած մշակույթները ռադիկալ իսլամադավանները համարում են ջահիլիա, այսինքն անգիտության դրսևորում, անգիտության երկիր, ասենք նրանք համարում են իսլամական տարածքները, դրանք իսլամական տարածքներն են, որը Աստծո կողմից օրհնյալ զարգացման մեջ է գտնում, մնացած տարածքները դրանք անգիտության տարածքներն են, ջահիլիա է, դրա համար այդ մարդկանց վարվեցողությունը կարող է ընդհանրապես հակասել Աստծու կարգին եւ օրենքներին, ինչից ելնելով էլ ասենք բռնությունը որպես այդպեսին ոչ միայն մարդկանց, այլ եւ մշակութային այն շերտերի, պայթեցնել եւ այլն, հա, մշակութային բոլոր շերտերի հանդեպ, որոնք իսլամական չեն, այսինքն երբ որ նշվում է, որ եթե որևէ տեղ գոյություն ունի պատկեր, դա կրապաշտություն է, եթե որ այդ գոյությունի քանդակ դա կրապաշտություն է, իսկ իսլամ կրապաշտության հանդեպ ոչ մի, ասենք, կիսադրական, կիսա մշակութային կողմնորոշում չունի։ Թալիբները, որ բուդդիստական բաներ են, խոշորագույն արձանը Բուդդա է, Աֆղանստանում նրանք պայթեցին։ Դա նույն սերիայից է, թալիբները։ Դա նույն սերիայից է, այն որ Եգիպտոսում եկան իշխանության մուսուլման եղբայրները, նրանք էլ որոշել էին պայթեցնել Գազայի բուրգերը։ Այսինքն ոչ մեկին այնտեղ չէր հետաքրքրում, որ դա ցիվիլիզացիոն մի շերտ է, որի վրա դաստիարակված են սերունդներ եւ առանց որի, այսպես ասած, սովորական մարդկային մշակութային ընթացքը պատկերացնել, այդ historical line ասածը, շատ դժվար կլինի, նրանց դա չէր հետաքրքրում, նրանք պարբերաբար այդ մուրսին պարբերաբար պնդում էր, որ բուրգերը պետք է պայթեցվեն որպես հեթանոսական մշակույթ։ Ու պարզա չէ, որ բանը պայթացվել է, ախր սֆինքսը պայթացվել է, սֆինքսի դեմքը մենք այս վերջերս կարողացանք իմանալ, որ ֆարավոնի դեմքն է, բայց դրանից առաջ չենք կարողանում, որովհետև ուղղակի պայթեցվել է սֆինքսը, հայտարարվել է այսպես կոչված օրենքից դուրս հակաիսլամական եւ պայթեցվել։ Լավագույնը դեմքն են կարծես պայթացնել, որտեղ նենց փորձել են տեսնել, որ սարի վրա է հավաքած, բավական բարդ կլինի։ Եվ դրա համար մուրսին լարացին։ Հա, իհարկե, եւ համաշխարհային մոտեցում էլ կա այդտեղ, ախր չի կարելի անթա դնել հարվածի տակ այն ամենը, ինչը մարդու համար արխեթիպային մշակութային կրիչներ են։ Այդ բա ինչը պետք է մնա, լավ, ասենք բուրգերը պայթացրին, հիմա Պալմիրան ոչ չացրեցին, Նեմրութը, այդ Նեմրութը էլի որ պատկերացնում ես, էլի որ եթե այսօր մենք խոսում ենք, ասենք այդ ժամանակ շրջանից գույցուն չունան այդ կրիչները, դու չես կարողանա ոչինչ շարադրել, որը տրամաբանական լինի։ Վերցրեցին, ոչ չացրեցին, ուղղակի հայտարարելով, որ քանի որ դա ոչ իսլամական է, այն բանն է, էլի դասական, որ եթե ինչ-որ մարմարի գրադարանի հարցն է, ասենք Ալեքսանդրիայի, եթե այնտեղ կա այն ամենը գրած, ինչը կա ղուրանում, այնա ղուրանում կա, այլ ինչ է կա ամենը վառենք, այն ամենը ինչը չկա ղուրանում, մարդկությանը պետք չի, ուրեմն ընդհանուր բերեք վառենք։ Ինչո՞ւ բացատրեք այդ դեպքում, որ իսլամ դավանող իրանցիները սրբությամբ պահպանում են, այդ թվում նաև մեր հայկական մշակութային հուշարձանները ավելի լավ, քան մենք։ Այդ մի քիչ ամոթալի է իհարկե մեր համար, եթե խոսանք նայած, որ ավելի լավ քան մենք, այստեղ ասենք, որ նրանք հակված են այն կետին, որը մենք ասցինք, որ ախլալ քիթաբ, գրքի ժողովուրդ են, որին չի կարելի սպանել, չի կարելի նրա հանդեպ բռնություն անել, եւ նրա մշակութային շերտը որպես այդպեսին եւս իր մեջ կրում է եւ մարգարե եւ առաքյալ, այսինքն դա Հիսուսի շերտն է վերջին հաշվով, էլի, բայց իհարկե այդ
տեսակետը այդքան շատ չենք իսում, իհարկե սուննիների մեջ մենք համատը բավելի խիստ են, այստեղ ասենք որ հա Իրանում ասենք գոյություն ունի նաև մոտեցում այն տեսակետից, որ դա պատմական հարևան ժողովուրդն է վերջին հաշվով, եւ ինչքան էլ մենք համարենք որ ասենք նրանք քրիստոնյա են, մենք իսլամադավան ենք, այնուամենայնիվ մենք կապված ենք անհիշելի ժամանակներից ընդհանրական զարգացումով եւ պատմությամբ, հիմա այդտեղ վերցնել, դնել ու ոչնչացնել, հետո մի բան էլ էստեղ հասկանանք էլի, Իրանը տարածաշրջանի պատմական անվիճելի սահմաններ ունեցած համաշխարային խոշորագույն դերակատարություն աշխարհակալական ձգտումներ ունեցած միակ երկիրն է, ասենք Թուրքիան այդպիսի ոչ մի պարամետր չունի, սահմաններն էլ նրա հարաբերական են, ու Սիրիայի եւ Իրաքի սահմանները ասենք Սայքս-Պիկոյով ասենք 16 թվականին ինչ որտեղ որոշվել են, դժվար ասենք ինչքանով է հենց Սայքս-Պիկոյով, բայց միևնույն է դրանցից ոչ մեկը մշակութային այնպիսի գերկարծր առանցքի վրա կանգնած չի եւ նրա պատմական սահմանները այնպիսի անվիճելիություն չունեն, ինչպիսին ունի Իրանինը, մասամբ Եգիպտոսինը, մնացած բոլոր երկրները պետք է պատկերացնենք, որ հարաբերական է այս տեսակետից հայերի հանդեպ մոտեցումը, թե Եգիպտոսում էր խիստ ընկալելի անգամ այն ժամանակ, որ 300-400 հայեր մնացին Եգիպտոսում, թե Իրանում, որտեղ էլի դատարկվել են ասենք հայկական գյուղերը, իսկ Իրանի իշխանությունները, եկեղեցիները եւ հարակից ողջ տարածքը պահում են ցուցադրական մաքրության մեջ, ցուցադրական կարգու կանոնի մեջ, նու պետք է նաեւ հաշվի առնել, որ իսկապես դա լուրջ նստվածք ունեցող պատմական իր տեղը եւ ծանրությունը պատկերացնող գոնե տարածաշրջանում երկիր է, մնացածների մասին ես չեմ կարող ասել, հիմա Հյուսիսային Կովկասում բավական բարդ է ասել էլի ով, երբ, որտեղից, ինչու եւ ինչպիսին է լինելու ապագա, Շիա լինելու հանգամանքը այդքան էլ կարեւոր չի, որովհետեւ ադրբեջանցիները որքան հասկանում են Շիայի, չէ՞, դե որքան հասկանում են, ասենք հա նրանք էլ են Շիա, բայց դե նրանք երբ որ եղան ծաղրանկարներ Մուհամմեդի մասին, նրանք էլ տպագրեցին ադրբեջանցիները ծաղրանկարներ Հիսուսի մասին, Իրանից խիստ նրանց զգուշացրեցին, որ Հիսուսը նույնքան բացառիկ է իսլամի համակարգում, ինչքան Մուհամմեդը, հետո վրա է էլի այդ բաներն անում, հիմա դե այսպես ասենք, նա կրոնաթափ երկիր է մի զգալի չափով, բայց մի քիչ էլ հիասթափեցնեմ ձեզ, այնտեղ հատված կա, որ ընդհանրապես սունիական է էլի, Ադրբեջանի մասին պատմ, Ղազախ, Աղստաֆաթով մեր հարակից տարածքը սունիականներ են, մեր հարևան տարածքը, հենց հենց այդ հարևան տարածքը, մեր դե Ղազախը, Թոուզը, Աղստաֆան, նրանք ադրբեջանցիներ են, բայց սունիական իսլամի պատկանելությամբ։ Իսկ մնացած ազգերը Ադրբեջանի։ Մնացած ազգերը Ադրբեջանի շիայականներ են, որտեղ մի մասը Պարսկաստանից է, ցածր մի մասը Հյուսիսային Կովկասից, ասենք լեզգինները, այնտեղ թաթերը, թալիշները, ուդիները, նրանք հիմնականում Պարսկացակում են եւ փաստորեն շիայական իսլամն են նրանց մեջ։ Քրդերի մասին, քրդերը նույնպես մահմեդական լինելով իսլամական պետության թշնամին են, դա քաղաքականություն է, թե կա ինչ որ դավանաբանական։ Այսօր իսլամական աղբյուրները ինչքան որ ես ցանոթ եմ, բոլորին շատ անհանգստացնում են հանգամանքը, որ քրդական զանգվածի մեջ տեղի ունեմ շատ լուրջ կրոնաթափություն։ Իսլամական կրոնաթափություն փաստորեն տեսնված չէր մինչև հիմա, հիմա քրդական զանգվածի մեջ միաբերան բոլորը նշում են, որ կրոնաթափություն է տեղի ունենում, որովհետև իսլամը օգտագործել են քրդերի դեմ եւ դա վերջին հաշվով ասենք այսօր հանգեցրել է նրան, որ իսլամի հանդեպ վերաբերմունքը ինչ որ փոփոխություն կրում է քրդերի մեջ եւ կրոնաթափություն է տեղի ունենում, պետք է խոստովանել, որ այո, դա հնարավորություն է եղել ասենք ապրել այդ տարածքներում, գոյատևել, մտնել ասենք պետական ծրագրերի մեջ, պայմանական ասած սուլթանական պետական ծրագրերի մեջ, բայց վերջին հաշվով հանգեցրել են նորից գենոցիդի, լուրջ բռնությունների, որսի մոտավորապես պատկերացնենք, ասենք մեր հերոստատիտողներն է պատկերացնեն ասենք ճնշման աստիճանը, որ մինչև մեր ժամանակները, որքան էլ դա ծիծաղելի չէ, ինչի քուրդը քրդերեն ցուցմունք տալու իրավունք դատարանում չուներ, այսինքն եթե դու քրդերեն խոսացիք, ոչ մի այն լրացնում են քեզ, դրանից հետո կարող են նստացնել ուղղակի Օսմանյան կայսրությունը, այդպես չէ, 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 մենք ես ասում եմ մի քանի տարի առաջ, մինչև ես չեմ ասում Օսմանյան կայսրություն չէ, Քավլիցի, դա ասենք Աթաթուրքի ժամանակներում ձևավորված հալածանք էր, որը մինչև մեր օրերը պահպանվել էր, եւ Էրդողանը դա պետք է ասել, որ վերջ դրեց այդ
practicain, ու պետք է խոստովանել, որ Էրդողանը ինչ որտեղ երևի թե քրդերից համարում էր, որ նա պետք է խիստ սատարեին իրեն, բայց այդպես դուրս չեկավ եւ հիմա ըստ էության Թուրքիայում կարելի է ասել, որ շատ մոտիկ են լուրջ քաղաքացիական, նույնիսկ ընդհանեն քաղաքացիական բախումներ, մոտիկ են լուրջ քաղաքացիական պատերազմին։ Դե կլինի, չի լինի, այդ կտեսնենք, այսպես ասած, բայց ինքը որ ասենք իսլամական արժեքների դավանորդ լինելը բավարար չէ պաշտպանված ապրելու համար, դա միանշանակ Թուրքիայում երևում է հենց քրդական տարբերակով, այսինքն եթե չլինեին հայերը, ու պարզ ասած, էլի, եթե խորթային Հայաստանը չլիներ, նրանք հնարավորա կորցնեին նաև իրենց մշակույթը, այսինքն երկերը, երաշտությունը, իրենց ստեղծագործությունները չափածոն քրդական պահպանվել է, որովհետև այստեղից ռադիոտրանսլյացիաներ են գնացել, ուրեմն դա հասկանալով պարբերաբար նշում են այդ մասին, որ իրենք իրենց ինքնությունը պահել են, ելնելով նրանից, որ հայերը այդպիսի բացառիկ վերաբերմունք են ունեցել։ Կարելի է ասել, որ քրդերը քրիստոնյաների դաշնակիցներն են, հա, այս պարագայում, այս պատմական շրջանում, այսպես ասած։ Գիտեք, գոյություն են շահեր, հիմա շահերի համընկնումը, որքանով տեղի կունենա եւ ինչի կբերի, այդ ցույց կտա միայն քաղաքական իրադարձությունների ընթացքը։ Այն առումով, որ ասենք նրանք քրիստոնյաների դաշնակիցներն են, նրանք հավանաբար այսօրվա իսլամական պետության դաշնակիցները չեն, որովհետեւ նրանց կողմից ենթարկվել են շատ լուրջ բռնությունների։ Ես հասկանում եմ, էլի, որ այնտեղ կան քայլեր, որոնք ուղղակի անթույլատրել են, նույնիսկ խոսալ, ասենք ինչ հաշանակում, երբ որ պետության բարձրագույն իշխանության կրողներից մեկը հայտարարում է, որ 500 քուրդ շրջապատված են եւ մենք գերի չենք վերցնելու։ Եղբայր, դե հիմա այդ ո՞ր ժամանակների մասն ենք խոսում, էլի, եթե խոսքը վերաբերում է, ասենք 7-րդ դարին, 9-ին, 12-ին, լավ, հա, հա, 18, 17, բայց հիմա 21-րդ դարում ասել, որ գերի հանձնվողներին բոլորին մորթել եւ թուրքական իշխանությունների ներկայացումն է, ասենք մեղադրանք, ասում լավ, այդ մարդկանց սպանեցիք, սպանված են, ինչի են գլխատված, ինչի են գլխատված, նրանց մեջ հսկայական քանակություն են կազմում, է դիակների մեջ գլխատված քրդերը, որն է պատճառը, որ նրանք գլխատվել են։ Շատ դեպքերում թուրքական իշխանությունների տված պատասխանները ինչ որտեղ անհասկանալիի ոլորտից են, էլի, ասում այդ Դիարբեքիրում եղած կոտորացի հետ այդ մարդկանց սպանության լուրը իմանալով Իգիլից եկան մարդիկ, որոնք գլխատեցին, թողին գնացին։ Դե մայ էսպիսի ինչեր թողում Իգիլից բոյկա։ Չի, ի՞նչ կա, բայց ինչի՞ պետք է գա, ինչի՞ պետք է գլխատեն։ Մեռած մարդկանց գլխատելը որնա, Իգիլը երբ է մեռած մարդ գլխատել, չկա այդպիսի բան։ Մարդկանց նրան գլխատում է, երբ որ կենթանի է, որպեսզի ցույց տան իլուր աշխարհի ահա սարսուռ այդ տեսարանը, ոչ թե գան, ինչ որ հանգուցալի գլուխը կտրեն գնան, էլի։ Այսինքն վերջին հաշվում ենք ուզում ենք թե չէ, լավ է թե վատ է, այնուամենայնիվ Թուրքիայի հարցը բարձրանում է, թե որքանով է Թուրքիան հանդիսանում կրողը այս զարգացումների, որքանով է նա ասենք այդ նույն իսլամական պետության հոգևոր հայրը, ու պարզմյան ասենք էլ այստեղ տերորը հնարավոր չի կանգնացնել, եթե նրա հիմքում գոյություն են պետական հնարավորություններ, պետական հնարավորություններ եղան ներկայիս հաշվողական տեխնիկայի, մարդու վրա ազդեցության ողջ զինանոցի կիրառման պայմաններում ոչ մի դեպքում տերորը չես կարողանալու կանգնացնես, ինչքան էլ ուժեղ պետություն դուլինես։ Թուրքիան հիմա մեղադրում են, հա, ոչ միայն ոչ, ասենք Հորդանանի թակավորը այսօր ասել է, որ դուք եք այդ իսլամական պետությունը հովանավորում եւ այլն։ Եվ այնուամենայնիվ ՆԱՏՕ-ի անդամ Թուրքիային թույլ են տալիս, այսպես ասած, նա ռիսկա ունենում հակադրվել, չէ, արևմուտքին եւ անել այն ինչ որ ցանկանում անել։ Հա, նա շատ լավ գիտի իր գինը, նա շատ լավ գիտի, որ Միջին Ասիայի վրա ազդեցությունը պայմանավորված է հենց իրենով, նա կարող է ինչ-որ թե խաղացնել, ասենք Ադրբեջան կոչված խաղակարտը, չեմ թաքցնում, էլ որտեղ դա ինֆորմացիա գոյությունցող լրատվության մեջ, այն ժամանակ երբ որ խփեցին ռուսական ինքնաթիռը Սիրիայի երկնքում, թուրքամանները, այսպես ասած, հա, այդ ժամանակ Թուրքիայի ղեկավարները մեկը մյուսի ետևից նույն օրը այցելեցին Ադրբեջան, պահանջելով, որ Ադրբեջանը սկսի լայնամասշտաբ պատերազմ Հայաստանի դեմ։ Հիմա պարզ պատկերացնելի է, որ նրանք խաղարկում են այդ հանգամանքը, նրանք խաղարկում են այն հանգամանքը, որ իրենք իսլամում միակ կամուրջն են դեպի իսլամական աշխարհ ՆԱՏՕ-ի համար, ուրիշ համանման երկիր ՆԱՏՕ-ն չունի։ Հիմա որքանով, ասենք, եվրոպական երկրներին դրեցին պրեսինգի տակ,
Ես մի քիչ դժվար եմ իհարկե հավատում նրան, որ ծերուկ Եվրոպան այդքան միամիտ է, էլի դժվար եմ պատկերացնում, որովհետև ամեն դեպքում այդ ծերուկ Եվրոպան միշտ ունի իր կարմիր գծերը, որոնք ինքը չի խախտում եւ վերջին հաշվով ասենք տված բոլոր խոսքերն էլ Թուրքիային խոստումներն էլ պետք է ամենաքիչը նույն չոր մտա մոլագար լինես մի քիչ, որ չհասկանաս, այլ որ եթե դու տալիս ես ազատ վիզայի հնարավորություն 75 միլիոն թուրքերին, ու ես 75 միլիոնին էլ չեմ հավատում, ճիշտ է խոսանք էլի, որովհետև այդ երկրները աշխատում են բարձրացնել թիվը, որովհետև մրցակցությունն ու կշիռը իրանց բարձրացնել, ինչպես ասենք Պարսկաստանը, եթե ասենք հասել է 80 միլիոնի, իրանք դի ամենակիչը 75 միլիոնը լեն, բայց այնուամենայնիվ եթե անգամ համարենք, որ դա 70 միլիոնա կամ 68 միլիոնա, դրանցից ամենակիչը մի 5-ը, դրանից հետո կգնան Եվրոպա ու էլ հետ չեն գա։ Հիմա Եվրոպան ի՞նչ է, ուզում է այդ 2 միլիոնը հələ դեռ չմարսած, հələ դեռ չի կարողանում ոչ մի կերպ, դրանից հետո ես 5 միլիոն ստանա, ինքը գիտի դա։ Այդ մենակ ես չի որ գիտեմ, այդ մենակ դուք չի որ ասենք հասկանում եք, որ 100%-ով կլինի այդպես։ Այսինքն Թուրքիայի վիճակը այնպեսին չի, որ դա ծաղկուն երկիր է, բոլորը գտնվում են բացառիկ ինչ որ վերելքի եւ բարեկեցության մեջ, ոչ, այդ մարդիկ գնալու են, մնալու են Եվրոպայում, բայց այս անգամ 5 միլիոն, որովհետեւ դու տալիս ես ազատ վիզային ռեժիմ։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար, սիրելի բարեկամներ, իմ զրուցակիցներ՝ կրոնագետ Վարդան Խաչատրյանը, մենք կհանդիպենք վաղը, տեսնում։